Mi gaz ile tüm konkretum ne kadar ne kadar ustani arpa ustani. Nikol Paşinyan. Ayo ayo bolur mi? Բայց ձեզ ասեցի Գուրգեն Ներսյանին դիմեցեք թող հրապարակի դա ես պատասխանությունը վերցնում եմ այդ գախնիության իմ վրա եթե կա թող հրապարակի Սարգսյանի հետ հանդիպել եք չէ պատրաստվում անել Արցախի իշխանությունները չգիտեմ դերակ չեմ